Սրտանց ասենք փառք մեր եկնավոր հորս Եղել։ Օրհնյալը մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Կարդում եմ Եսայի մարգարության 53 գլուխ 10 խոսքը։ Եվ 11-ը։ Եսայի 53 10 11։ Բայց Տերը հաճեցավ, որ զանիկա ծեծելով ցավերի մատնե, անորանձը մեղքի համար զոհ ենել են ետքը, անկա սերուն պտի տեսնե, և իր օրերը պտի երկրեսնե, ու տիրոշ կամք անոր ձերքով պտի հաջողվի, իր անձին աշխատության պտուղը տեսնելով պտի կշտանա, իմ արդար ծառաս, իր գյուտությունով շատերը պտի արդարասնե, քանզի անոնց անությունը ինքը պտի կրե։ Այս խոսքը կատարված այստեղ, Տերը իր որդուն չարչարեց, մեղքի համար զոհ արեց, և այս սերունդը իր խաչի չարչարների շնորհիվ է։ Մենք, որ ապրում ենք, շնչում ենք, գոյություն ունենք, դա միայն մեր տիրոջ փրկչի չարչարանքների արդյունքն է։ Ես կուզեի մի հատ ոտքի վրա կանգնենք, մի հատ փառք տանք դրա համար։ Մենք որպես Աստծո ժողովուրդ, իր արյունով գնված ժողովուրդ, պատկանում ենք մեր տիրոջը։ Ասենք փառք դրա համար տիրոջը։ Ինքն է կամեցել, որ մենք ծնվել ենք Աստծո ընտանիքում։ Սա իր ծրագիրն է սիրել։ Ես ուզում եմ, քանի որ Քրիստոս շահելու մասին այսօրվա նույթը, եկեղեցու հիմքը, Սուրբ Գիրքն ասում է, որ Քրիստոսն է, դա գրված առաջի Կորինթացից 3:10-11, եկեղեցու հիմքը Քրիստոսն է, իր խոսքով ու զորությունով, եկեղեցու անկյունաքարը, Էլի Քրիստոսն է, Եփեսացիս 2:20-22, Եփեսացիս 2:20-22, եկեղեցու գլուխը, Էլի Քրիստոսն է, Եփեսացիս 4:15, Եփեսացիս 1:22, Եփեսացիս 4:15, Եփեսացիս 1:22, իսկ եկեղեցու բոլոր եղբարների քուրերը, Քրիստոսի մարմնի անդամեն, Եփեսացիս 5:30. Եվ Տեր Հիսուսը Հովանի ավետարանի 5-րդ գլխի 5 խոսքում ասում է. «Առանց ինձի ոչինչ չեք կարող անել»։ Մենք պատահում ենք մեր հիմքը դնում ենք ուրիշ բաների վրա։ Դրա համար, երբ որ մեծանում ենք, Քրիստոսը մեր մեջ չի ձևավորվում։ Մեր հիմքը շատ կարևոր է, որ Հիսուսը լինի, որ մեր հավատքի հիմքը, չէ որ առանց հավատքի չեն կարող Աստծո հետ ապրել, Աստված ուզում է, որ մեր հավատքը, ինչպես մեր ավագ եղբարները, բելի եղբարը, մյուս ավագ եղբարները սովորացրել են Աստծո խոսքով մեզ, որ Քրիստոսի խոսքի վրա է, Այրան վրա է և Սուրբ Հոգու անձի վրա է։ Եթե մեր հավատքը, հիմքը, միայն Քրիստոսը չի, իր խոսքը չի, իր այրունը չի, իր հոգին չի, մեր հավատքը հիմք չունի։ Եվ այդ հիմքը պետք է կառուցվի Քրիստոս անկյունաքարով։ Ոչ թե Պավելի անկյունաքարով, կամ չգիտես ինչ-որ մի X եղբոր անկյունաքարով, որտև մենք տեսել ենք, որ եկեղեցին տարների ընթացքում ինչքան է քանդվել, և որտև հիմքը Քրիստոս որ լինի, Քրիստոսի հիմքը հավիտենական հիմքը, փառավորվի նրա անունը, Սուրբ Հոգին հավաքել է մեզ, որ մեր հիմքը ամրացնենք Քրիստոսի վրա։ Մենք որպես եղբայրներ
Երեք կարևոր հարցեր պետք է մտածենք ու աղոթենք ու արդյունքթափենք։ Առաջինը, որ Քրիստոսի վրա հաստատված Քրիստոսի սուրբ վարդապետությունը չխախտենք մինչև իմա։ Սա առաջի կարևոր հարցն է։ Երկրորդը, պատրաստել կադրեր, որ փոխարինեն մեզ, որ տանեն Քրիստոսի փառած հաղթանակի դրոշը մինչև իմա, փառավորվի նրա անունը, սիրելիներ։ Եվ երրորդը, պատրաստենք եկեղեցին հալածանքի։ Եկեղեցին պետք է պատրաստվի հալածանքի։ Դրա համար այս նույթը, որ Սուրբ Հոգին դրել է եղբարների սրտերի մեջ, որպեսզի եկեղեցին հաստատվի Քրիստոսի մեջ, որտեղ վերջի մտքում նայում եք շահել Քրիստոսին, որ նրա մեջ ապրել, ով որ Քրիստոսի մեջ չի, նա չի դիմանա ոչ մի նեղության, ոչ մի հալածանքի, ոչ մի բանի չի դիմանա, դիմանում են նրանք, ովքեր Քրիստոսի մեջ են, առաքյալները դիմացան, որտեղ Քրիստոսի մեջ էին։ Մեր ավակ եղբարները բանտերի խուցերում սպանվան, մորթվան, հալացվան, որտև Քրիստոսի մեջ էին, Մուրմանսկից մինչև Խաբարովսկ, ով պահեց եկեղեցում, նրանք ովքեր, որ Քրիստոսի մեջ էին, նրանք անպարտելի են մինչև այսօր, փառավորվի նրա անունը, նա կենթանի այստեղ, ալելույա նրան, թող տեսերքը փառավորվի մեր հոգիների մեջ, մեր մեջ բարձրանա Քրիստոսը, Քրիստոս շահել նշանակում է բարձրանա նրա խոսքը, թակավորի նրա խոսքը, ոչ թե իմ ու քո հեղինակությունը բարձրանա, այսօրը շատեր իրանց հեղինակությունը բարձրացնելով կորցնում են Քրիստոսի կենդանի խոսքի հեղինակությունը, Աստծո խոսքը երկնքից, երկրից վեր է, նրա խոսքը հավիտյան հաստատ է երկնքում, տիեզերքը կառավարում Աստծո խոսքը, ես ու դու ոչինչներս, մեղքի ստրուկներս, ծնված ենք մեղքի բնությամբ ու պարծենում ենք մեր արած գործերով, մի գործ արե Աստված, մարդացել անա, ամենամեծ գործը Աստված արե երկրի վրա, մարդացելա և իմ ու քո տեղը մարդվելա որպես գար։ Դրա համար Սամվել եղբայրս, գարի երկը պիտի երկվի հավիտյանս հավիտենից, ալելույա նրան։ Դրա համար այդ զղջման համար ես կուզեմ հատ զղջման աղոթ կանենք, որ մեր ազգը փրկվի և շատ ազգերի համար լինենք Հիսուսի աղն ու լույսը երկրի վրա։ Կանգնենք աղոթքի եղբայրներ։